Շարունակելով զրույցը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ստեղծված աշխարհակարգի մասին, շատ էականը խոսենք ոնց նա անդրադարձավ հենց մեր ռեգիոնի վրա։ Մեր ռեգիոն ասելով ես ուզենայի ընդգծել թե կոնկրետ Հայաստանը, թե մերձավոր Արևելք, որովհետև չտեսնելով ինչ է եղել այդ սառը պատերազմի 40 տարվա ընթացքում, այս տարածքում, բավականին դժվար է խոսել արդեն 90-ականների փոփոխությունների մասին. Եվ դրա համար ես կարճ կանդրադառնամ, իհարկե, բայց շատ էական բաներ են կատարվել խորհրդային Հայաստանում, թվում է, թե արդեն իսկ խորհրդային միություն է, ինչպի հետաքրքիր բան պիտի ազդեցություն պիտի ունենար այդ ստեղծված ռեժիմը, կոնկրետ սառը պատերազմը Հայաստանի վրա, բայց իրականությունը շատ հետաքրքիր է։ Սակայն սկսենք խոսել ամենասկզբից. 1941 թվականին, երբ որ արդեն խորհրդային միությունը մտավ պատերազմի մեջ, օգոստոս ամսին, մի էական բան եղավ Իրանի հետ կապված։ Իրանը շատ կապված էր ֆաշիստական Գերմանիայի հետ, կոնկրետ հարաբերությունները մեծ էին և ահռելի քանակի ծրագրեր էին իրականացնում։ Գերմանացիները մեծ թվով տարբեր աշխատանքներ էին կատարում այդ երկրին։ Եվ բնական է, որ դա արդեն պիտի ԱԿՀ հիտլերյան կոալիցիայի երկրների մտահոգեր։ Եվ անմիջապես օգոստոսի 25-ին 1941 թվականին Բրիտանիան ու Ռուսաստանը համաձայնության եկան, տենց էլ համաձայնություն էր կոչում, ապերացիա համաձայնություն, և օկուպացրին Իրանը։ Այս է ժամանակվա սխեմատիկ քարտեզն է։ Խորհրդային միությունը մտավ հյուսիս, Բրիտանիան հարավ, արևմուտք, նաֆտային տարածքներին, միայն կենտրոնական մասը թողին Իրանի։ Բնական է, նման գեոպոլիտիկ ողբերգությունը այդ երկրի համար պիտի բերեր դրան, որ կառավարությունը հեռացավ, այդ պրոգերմանական կառավարությունը հեռանում է։ Եվ այս երկու երկրները արդեն համաձայնության են գալիս, պայմանագիր են կնքում Իրանի հետ, և սկսում է համագործակցություն։ Ինչ համագործակցություն? Անգամ Իրանը փաստորեն միանում է հակագերմանական կոալիցիային։ Շատ էական բան է։ Խորհրդային միությունը մի մասը զորքերի հենց նույն տարում հետ է քաշում, բայց Բրիտանիան մնում է ինչ վերջ։ 1946 թվականին, երբ որ արդեն պատերազմը վերջանում է, դուրս են գալիս զորքերը, սակայն այդ երկիրը արդեն մնում է այս դաշտում քաղաքական։ Եվ ինչեր են կատարվում, բավականին հետաքրքիր բաներ են կատարվել։ Անմիջական համագործակցություն սկսվում է Միացյալ Նահանգների հետ, Իրանի։ 47 թվականին համապատասխան պայմաններ ստորագրելու, արդեն Միացյալ Նահանգներն են դառնում Իրանի բարեկամը։ Եվ արդեն տարբեր տնտեսական, քաղաքական ծրագրեր և այլ, բնական է, նաֆտ։ Արդեն 1955 թվականին ինչ-որ նոր պայմանագիր են ստորագրում Միացյալ Նահանգները և Իրանը, և երկիրը ոնց որ կանգ է առնում մի ճանապարհի, որը պոզիտիվ նացիոնալիզմ են կոչել, դա ինչ էր նշանակում, այսինքն ազգային գաղափար են մտցվել, շատ հետաքրքիր բան էր դա, ինչի համար, որովհետև հետո կտեսնենք ինչ եղավ, բայց երկար չտևեց, 1978 թվականին սկսվեց հեղափոխություն, իսլամական, որը ավարտվեց 79-ին, լավ զարգացման մեջ է Իրանը մինչև այդ հեղափոխությունը, այդ համագործակցությունը Միացյալ Նահանգների հետ բերեց հետաքրքիր մտնոլորտ ստեղծվեց և երկիրը սկսեց զարգանալ։ Որն էր պատճառը, շատեր մինչև հիմա էլ ասում են, որ դրսից հրահրած էր ում կողմից ինչ նպատակով, որովհետև ի վերջո իսլամական իրենց լիդերը Խոմեյնին, Ֆրանսիայից եկավ, թագավորը հեռացավ Փեղլևին ժամանակով, և եկավ մասշտաբային ինչ-որ ցույցերով, բանով իշխանությունը վերցրեց և ստեղծեց տեոկրատիա, որը մինչև հիմա էլ կա, ասա է կատարվել։
Չխորանանք, ուղղակի ես նկարագրում եմ, որ Իրանի պատմությունով չենք զբաղվում, ես հիմա հեսա կանադարնամ ուրիշ, ուղղակի այդ տրամաբանությունն են ցույց տվել այդ տարիների ընթացքում, ինչ կատարվեց կոնկրետ այս երկրում, որովհետև դա էլ բերեց պատերազմի, անմիջապես, հարևան Իրաքի կողմից, մի քանի պատճառ կա, առաջինը այդ երկրում վախեցան այդ հեղափոխությունից Իրաքում, որտեղ ընդեղ էլ մեծ մասը Շիայեն, կարծել եմ, որ կանցնի այս տարածք։ Եվ ուրիշ պատճառներ հին կային, կապված նավթի հորերի հետ, բնական ամեն տեղ էլ դժվարությունը կա։ Պատերազմը սկսվում է 80 թվականին։ Այս քարտեզի վրա նշված են տարածքներ, այս տարածքներն են, որոնք Իրաքն է օկուպացրել, դեղինով ցույց են տալիս տեղեր, որտեղ Իրանն է օկուպացրել այս տարածքները։ Բան չկար, ասես, դրամաբանությունը այդտեղում շատ դժվար է տեսնել։ Վերջում ակտիվանում է 88 թվականի կողմերը, Իրաքը ակտիվանում է եւ ցտում խորանալ դեպի Իրանի տարած, որը արդեն ստիպում է Խոմեյնի զինադադար կնքել, այդպես կաղնում է։ Սա Իրանի տարածքում։Հիմա անցնենք երևի ամենաինտրիգային թեմային, էլ ինչ եղավ այս տարածքում պատերազմից հետո։ Բոլորս լավ գիտենք, ես կարճ ուղղակի կանդրադառնամ։ Ստեղծվեց Իսրայել պետությունը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևով հատուկ նոյեմբերին 1947-ին, որը հիմնադրվեց այդ պետությունը, բայց բանաձևը ինչ էր պահանջում։ Այս քարտեզին եթե նայեք, երկրագույն Իսրայելի տարածք եւ այս դեղին, այսպես կտրտված Պալեստինայի տարածք։ Այսպիսի բանաձևը ընդունվել, որ պիտի երկու պետություն ստեղծվեն Պալեստինայում։ Եվ շատ հետաքրքիր արձագանքներ կային, էլի պատմությունը խորհրդենք նայում, ամեն ինչ հնարավոր է գտնել նայել։ Արաբական երկրները հարևան չեն ճանաչել այդ բանաձևը։ Ասել են Պալեստինան չի կարող բաժանվի։ Իսրայելն էլ ասում էր պետությունը մենակ մերն է։ 48 թվականին հրճակում են ազգային խորհրդը Իսրայելի։ Հրճակում է պետություն, որները պետությունն է դա։ Մայիսի 14-ին էր դա։ Անմիջապես 5 պետություն հարևան Եգիպտոսից մինչև Սիրիա հարձակվում են նույն գիշերը։ 5-ին էլ ջարդում է Իսրայել։ Սա շատ զարմանալի բան է։ Օրինակ ինձ համար էներ հետաքրքիր, ինչ նախնական պատրաստվածություն կար, որ հնարավոր է նման հարվածը ջարդել։ Բավական է հետաքրքիր։ Թե դա կախված էր արաբների վիճակից, օրինակ էլ չգիտեին ինչ են անում։ Բայց ինքնին փաստը դա է, դա ամենահայական բանն է։ Բերես դրան, որ Պաղեստինը գրավվեց այն տարածքը արաբական, որտեղ որ նախատեսված էր բանաձևով ՄԱԿ-ի, Պաղեստինի պետություն գրավվեց։ Եվ մայրաքաղաքը, նույնպես արևմտյան մասը, Իսրայելի զորքերը գրավեցին։ Այդ ուղիվ են գրավել բավականին շուտ, որովհետև հիմք է դրվել պատերազմների անընդհատ։ ՄԱԿ-ի առաջինն էր բավականին հետաքրքիր։ Այդ պատերազմները, երբ որ արդեն նայենք, հերթով ասում են, երկրորդ պատերազմ, երրորդ պատերազմ, 56 թվականին եղավ պատճառներով, սա է ցույց տալիս, որ այս նախագիծը շատ մեծ նշանակություն էր համաշխարհային, որտեղ երկրորդ պատերազմը Սուեզի ջրածքի համար էր, դե ինչ կապ ունի դա կոնկրետ Իսրայելի հետ։ Եվ բնական է, Իսրայելը ընդամենը օգտագործվել է այդտեղ Բրիտանիան ու Ֆրանսիան, երբ որ արդեն այդ ջրածքը փորձեց Եգիպտոսը ազգայնականացնել, որոշեցին, որ դա թույլ չեն տա։ Եվ հիմնականում օգտագործել են Իսրայելի բանակը, իրենք էլ արդեն գնաթերներով մնացած գործերը արել են։ Եվ էլ շարունակեն, կարելի է ինչքան ասեք շարունակել, 6-7 պատերազմը միշտ այլ գնում է։ Այսինքն մի հետաքրքիր հակադրություն էլ այստեղ ստեղծվեց, այստեղ արաբներ, որոնց պատրոնաժը կարծես թե խորհրդային միությունն էր տանում, հայտնի բան է։ Այդ պատրոնաժը ինչի էր բերում արաբներ, որ դասն բոլոր պատերազմներից երևում է, անգամ երրորդ պատերազմում արդեն Եգիպտոսի հյուսիսարևելքն են գրավել, վերջը։
Ես քորոնա մասնագետները դա ավելի լավ գիտեն։ Եվ բնականա մեզ պիտի շատ հետաքրի, ինչ էր կատարվում Թուրքիայի շուրջ, խորհրդային միությունը ինչ քաղաքականություն էր տանում։ Բարդը բավականին հետաքրքիր։ 41 թվականին Թուրքիան որոշեց պատերազմ չմտնել։ Հիշում էր առաջի համաշխարհային պատերազմը։ Եվ Գերմանիայի հետ պայմանագիր կնքեց։ Նեյտրալության թե չհարձակվելու, ինչ որ այս խոճուճ անունով, բայց էական է ու կողմ մնաց։ Ինչ արեց խորհրդային միությունը 45 թվականին, ինչ որ հատուկ քաղաքականություն սկսեց արդեն հաղթողների շարքում, նա լուծ արեց 1925 թվականին Թուրքիա և խորհրդային միության ինչև կնքած մի պայմանագիր 25 թվականից, վեցեց լուծ արեց Ստալինը, պրոբլեմ ստեղծեց եւ պայմաններ դրեց Թուրքիայի առաջ։ Դե մենք Ռուսաստանի եւ հետո խորհրդային միության փորացավը գիտենք, այս քարտեզում տեսնում ենք նեղուցներ՝ Դարդանելի եւ Բոսֆորի։ Դարեր շարունակ ինչ եղել չի եղել այս տարածքում, անընդհատ եղել է հենց համար, որ մաքսիմալ ազդեցություն ունենա Ռուսաստանը այստեղ։ Եղել են պահեր, ունեցել է անմիջապես բնականը պրոբլեմներ են ունեցել եվրոպական երկրների հետ, Բրիտանիայի հետ, անկել հակառակն են անում, այդ պատմությունները բավականին լավ ուսումնասիրված են, բայց մեզ հետաքրում է այդ բանը, որ 45 թվականին այս դեմարշը գնաց եւ պահանջեց, որ պիտի վերանայվի այն պայմանագրերը, որոնք գոյություն են ունեցել այս նեղուցների ռեժիմի հետ կապված։ Մենք հայտնի պայմանագիրը գիտենք, Մոնտրոյի 38 թվականի, այն ժամանակ Թուրքիային են հանձնել վերահսկողությունը եւ հազարումի մամլուկներով։ Ստալինը պահանջում էր վերանայել դա եւ անգամ Դարդանելում ռուսական բազա դնեն, քանի որ հաղթողի դիրքերից են խոսում։ Պոտսդամի կոնֆերանսում էլ է դա դրել 45 թվականի ամառվա այդ կոնֆերանսը, խոսել են անցանակում։ Բացի դրանից բարձրացրել է տարածքային պահանջներ կապված 1878 թվականի վիճակի հետ սահմանային, որը ստեղծված էր։ Մենք նկարագրել ենք անցանակում, տեսել ենք ինչ եղել։ Պահանջել է Կարսը, Սուրմալու, Վրաստանի տարածքներ, որտի հետ տակ։ Մասնագետները ասում են, որ դա չէր խնդիրը իրա։ Բուն պատճառը գտնում են եղել են Էլիս նեղուցները։ Ուղղակի այդ տարածքները, տարածքային պահանջները դրված էր որպես շանտաժ, որ փորձեն մյուս խնդիրը լուծեն։ Չի ստացվել, որովհետև Բրիտանիան եւ Միացյալ Նահանգները դեմ էին, պաշտպանել են այդտեղ Թուրքիային։ Բայց Թուրքիան ինչ որ մեղմացրեց, որ չխորանա, մեղմացրեց ինչ որ խոսեցին, ոչ մի խորհրդային միության զորքերի մասին խոս չգնաց այստեղ, բայց ինչ որ լեզու կտան։ Եվ տենց կանգ առավ։Անդրադառնանք Հայաստանին։ Դու մեր խորհրդային միության կազմում ինչ հետաքրքիր բան պիտի լինի Սառը պատերազմի դարաշրջանում, բայց ես երկու դրվակ կբերեմ, որ տեսնեք, խորհրդային միությունը շարունակվում էր այն քաղաքականությունը, որը իգուել է 1920 թվականին։ Շատ հետաքրքիր բան է։ Ո՞նց էր դա արտացոլում Հայաստանին։ Առաջինը սկսվեց տարբեր երկրներից հայերի Հայաստան տեղափոխելու ծրագրեր մշակելու ինչ որ գործընթաց։ Հետո 45 թվականից նախատեսվում էր հարյուրավոր հազար հայեր, թե միջին արևելքից, ցանկացած երկրներից տեղափոխեն Հայաստան, մի քանի հարյուր հազար, 360 հազար են ասում, չէ՞, նախատեսում էին։ 47-49 թվականներին հետաքրքիր բնույթ ընդունեց այդ ծրագրերի իրականացումը, թե մարդկանց տեղափոխում էին Հայաստան, թե երկրորդ մասն է մեզ շատ հետաքրում, թաթարներին, ադրբեջանցիներին, Իսլամադավան տեղափոխում էին Ադրբեջան, ասենք Ադրբեջանի քարտեզը, հատուկ որոշումներով, միութենական որոշումներ, հանրապետությունների կառավարությունների որոշումներով, ելի մոտ 100 հազարից ավել, մինչև
52 տիպ շարունակվում էր դա 49-ից մինչև 52 տիպ ուր էին տանում այս ադրբեջանի քարտեզն այն տանում էին մի կիսանապատ տարածք Խուր եւ Արաքս գետերի միջև ընկած որը պրակտիկորեն բնակեցված չէր ի՞նչ է նայա դրա համար Խուր գետից միջև Արաքս ջրանցք են սարքել Վերին Ղարաբաղյան տենց էր կոչվում եւ այդ ժողովուրդին տարիների ընթացքում բերել բնակեցներ ինչու է սա հետաքրքիր Փաստորեն կենտրոնական մասը Ադրբեջանի դատարկված է դատարկ էր եւ Լեռնային Ղարաբաղը շատ հեռու էր կոնկրետ մինչեւ մոտակա ադրբեջանական բնակավայրեր ասինքն ինչ որ էլի մտածված ստրատեգիա կար այստեղ Բերում լրացնում էին այդ պետությունը որը ստեղծել են բայց որը կիսա դատարկ էր դա ինչ է տակիր բանը Եվ հատուկ որոշումներ կա միութենական մակարդակի, որ բոլոր ազատված հողերը եւ շինությունները Խորհրդային Հայաստանում կառավարությունը իրավունք ունի օգտագործել։ Պաշտոնական իրավունք են տվել, որ վերցնեն տան այն հայերին, որոնք որ տեղափոխում են այստեղ։ 70-ական թվականներին արդեն իսկ Ադրբեջանից էին տեղափոխում հայերը Հայաստան։ Վերջը այսպիսի բաներ, բայց ամենահետաքրքիրը Ռուսաստանի տարածքում որնա Ղրիմից, ուրիշ տարածքներից հայերեն դեպորտացնում էին դեպի Ուրալ, Ալտայ, լույտոսնակ հազարներով։ Անուններ էին դնում, չգիտեմ, Վլասովցի, այսինչի, այսինքն հակապետական տարրեր էին, էլի, դրատակ էր։ Չէին բերում Հայաստան։ Ամեն այնտեղ արևմուտքից եւ միջին արևելքից եկած հայերից էլի զտում էին, դաշնակ էին ասում, չէ, ինչ էին ասում, այսինքն մի հատ պիտակ, էլի, Ստալինը կպցնում, ուղարկում էր։ Այս էլ շարժեր ա եղել։ Սա մի հետաքրքիր դրվագ է։ Այսինքն, երբ որ մենք մեր այս խորագիրը ունենք, երանգունից խոսում ենք ռուս-թուրքական հարաբերությունները։ Տեսեք, մի պետության կազմում էլ նա ինչ որ սեպ էր ստեղծում հայերից, թուրքերի միջով։ Տեսեք, որտեղից է գալիս։ Շատ հետաքրքիր հանգամանք է, որը հետո մեզ թույլ կտա շատ բաներ հասկանալ, ասեմ փոփոխությունների դարաշրջանում մենք դեռ սառը պատերազմից ենք խոսում։ Երկրորդը ամենահետաքրքիրը էլի նույն այս գաղափարը ինչ որտեղ հաստատող 60-ական թվականներից սկսած, ու ավելի շուտ շատերը խոսում 1950-ական թվականներից սկսած մի գաղափարական process էր Խորհրդային Հայաստանում, որը շատերը մինչև հիմա էլ երևի ճիշտ կոչում են խորհրդային ազգայնականություն։ Հետաքրքիր էր խորհրդային։ Ինչ էր դրա յեցունը։ Բարձրացվում էին հայտնի մեր պատմությունից եկած խնդիրները առաջին անգամ։ Գենոցիդի խնդիրն ա, մեծ եղեռնի։ Դրա շուրջ սկսվեց գրականությունում, ընդհանրապես շատ չխորանանք, բոլորը շատ լավ գիտեն։ Այդ պրոցեսը ինչու էր խորհրդային, որտեղ անկախության գաղափար չկար մեջ։ Չէր դրվում անկախ Հայաստանի խնդիր, այլ դրվում էին այս պատմական արդարությունը, չգիտեմ, ճանաչելու եւ այլ, այսպես քննդերներ։ Դա 50 տարին լրանում էր արդեն մեծ եղերից, արհամար էլ բնականը դժվար էր այդ վիճակում։ Մանավանդ արդեն Իոսիֆ Ստալինը չկար, Խրուշովն էր, Խրուշովի այդ ժամանակաշրջանը արդեն ռեպրեսիաները բանը կճացած կամ չկային։ Եվ բնականը պետք է ինչ-որ բան անային, վերջը ակտիվություն դրանց տրաշուրջ Հայաստանի կառավարությունը դիմեց, որ ինչ-որ զով նշվի։ Միջոցառումներ եղան դեպս ոչ ճող հանրապետությունում, բայց եղավ այդ հայտնի 100 հազարանոց ցույցը, որ ասում են եւ ապրիլի 24-ի 65 թվականի ցույցը, որտեղ էլ բարձրացվեց թեման, պահանջներ եւ հայտնի միջև հիմա եւ քննարկվում է կամ բացասական կամ դրական հողերի խնդիրը, հողերի խնդիրը բարձրացում։ Խորհրդային երկիրը բնական է, որ շատ քիչ բան այնտեղ կարող են կատարվել, եթե կառավարությունը կոմունիստական ուսակցությունը դեմ լիներ։ Բայց եղավ դա։ Ինչև է, դրանից հետո սկսեցին էլի ցույցեր։ Բայց ու՞ր տարավ process-ը։ Այս սկսեց արդեն այդ խորհրդային ազգայնականությունից ծնվել անկախական շարժում։ Այդ գաղափարը մտնելով իհարկե արդեն ռեպրեսիաների ծնվեցին։
Խորհրդային Միությունը դա կուլ չէր դա, նման արդեն ուղղությունը ազգայնականության։ Եվ բնական է պիտի արդեն երկրում էր ինչ-որ ձևով ռեպրեսիաներ լինեին։ Եվ արդեն ցանկացած հերթական ցույցի փորձերը արդեն շատ ավելի դաժանորեն խխտում էին։ Դա պիտի բերեր դրան, որ ինչ-որ կազմակերպչական բաներ սկսվեին, և ստեղծվեց հայտնի ազգային միացյալ կուսակցություն։ Եվ բնական է 66-ին, եթե ստեղծվեց, վիճում են տարիները, կարևոր չի դա, գաղտնի էր, չէ, աշխատանք։ 68-ին արդեն միանգամից գլխատեցին, վերբակալեցին, էլի աշխատեց, էլի ես չեմ ուզում կոնկրետ խոսեմ, որովհետև մարդիկ կա, որոնք որ ապրում են, շատ լավ կլինի, որ իրանք ներկայացնեն, որ այդ թեման շատ էական թեմա է Հայաստանում, և ազդել է ընդհանուր գաղափարի վրա, գաղափարական այդ վեճերը, որոնք հետագա տարիներում ստեղծվել են, այս սխեմայից են ստեղծվել, ոնց են մարդիկ գնահատել այդ կատարվող պրոցեսները Հայաստանում 60-ական թվականներին։ Շատ տարբեր, մինչև հիմա էլ տարբեր գնահատականներ կան։ Շատերը ասում են, որ դա վնասակար էր, չէ, հողերի խնդիր է դրվել, ընդամենը, որևէ ուրիշ բան չի դրվել։ Եվ որն էլ հետագայում 70-80-ական թվականներին էլ ազդել, այդ ուղղությանը ազդին տարել, որ դա լավ պրոցես չէր, ուրիշն էր։ Կաղակարակը, բայց երկբևեր, ինչ որ այսենց վեճ է գնում անընդհատ, նույնի շուրջ, մինչև այսօր, հետաքրքիրը դա է, նա չի թողել ուրիշ ձևով գնա։ Անգամ անկախության գաղափարը չկարողացավ հաստատվի, շատ մակերեսային մտավ, մինչև այսօր էլ վեճ էր, չէ՞, շատ էր ասում էր պետք անկախությունը, Խորհրդային Միություն կար, ապրում ենք, ես ենք անում, չէ՞։ Ես ինչու նկարագրեցի այս վիճակը, որովհետև իսկապես սառը պատերազմի ընթացքում մենք արդեն կարողացել ենք ինչ-որ որակի, այս նկարագրեցի, կարելի առավել հանրություն ստանալ Հայաստանի Հանրապետությունում, որը հետագայում իր մոտեցումներով արդեն մեծ դեր է խաղացել 80-ական թվականներին, կխոսենք առանձին Ղարաբաղյան շարժման մեջ և մինչև այսօր։ Այստեղ կանգառն ենք և արդեն կանցնենք Հայաստանի Հանրապետության զարգացմանը և մի քիչ կանդրադառնանք այդ ռեգիոնին 90-ական թվականների փոփոխություններից հետո։ Ինչ եղավ, այ եթե այս նկարը ստեղծված էր, երբ որ արդեն փոխվում էր Եվրոպան և աշխարը, այդ փոփոխությունները ո՞նց արտացոլվեցին Հայաստանում և մեր տարածքում։